Բարև ձեզ։ Ով է փաստաբանը, ինչպեսին են փաստաբանի նկատմամբ հանրային նկալումները, փաստաբանները որքանով են կարևորում փաստաբանի վարքագծի կանոնագիրը։ Հետքից Ռայմաս հարցերն ենք այսօր քննարկելու փաստաբանների պալատի խորհրդի անդամներ Մելանի Արուստամյանի և Կարեն Մեժլումյանի հետ։ Բարև ձեզ։ Հարգելի փաստաբաններ, հաղորդման ընթացքում ցանկանում եմ քննարկել երկու հարց։ Փաստաբաններ նկատում հարուցված կարգապահական վարույթները, որոնք հարուցվել են դատավորների դիմումների հիման վրա, դատանի նկատմամբ անհարգալից վերաբերմունքի և թափանցապես այն դիմումների, որոնք դատանն է ներկայացրել, և քնչական մարմինների հրավերով պաշտպանություն իրականացնող փաստաբանների վերաբերյալ հարուցված վարույթների մասին։ Վերջին դեպքը, երբ դատանում տեղ ունեցած, այսպես ասած, դատավորների կողմից դատանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորած այդպիսի դեպքի մասին, վերջին ինքնահայտի դեպքը գոնե Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի գործով տեղ ունեցած դատավարությունն էր, և փաստաբանների Հայկ Ալումյանը լքեց դատարանի դահլիճը, և բառացիորեն ասելով հետևյալը. Ես ազատ եմ, ազատ կարտահայտել իմ կարծիքը, անկախ նրանից, ում դա դուր կգա, ում չէ։ Ես անցած անգամ արեցի քայլ, դա իմ անհամաձայնությունն էր, մարդու իրավունքների մեջ մտնում էին իմ անհամաձայնությունն արտահայտելը, այդ թվում և գործողությունների միջոցով։ Նման դեպքերը ես նախորդ տարիներից էլ եմ հիշում, որ բավականաչափ մեծ էին, վերջին տարիներին գոնե դրտևորվող, և դրանց հիման վրա հարուցվել են կարգապահական վարույթներ, փաստաբանների պալատն իր դիրքորոշումն է արտահայտել փաստաբանների դրսևորած վարքագծին։ Ձեր կարծիքով, չգիտեմ, ձեզ գոհացնում է այն դուժերը կամ այն վարույթներով արտահայտած այն դիրքորոշումը ըստ էության փաստաբանների նկատմամբ, և ինչպես եք ընդհանրապես գնահատում փաստաբանների այդ վարքագիծը դատարանի դահլիճը լքելու, այսինքն դատարանի կարգադրություններին չի ենթարկվելու իմաստով։ Ես կարճ անդրադառնամ, հետո կզիջեմ Տիկին Արուստամյանին, ուրեմն կոնկրետ դեպքին չենք կարող Հայկ Ալումյանի անդրադառնալ, որովհետև դա հնարավոր է, որ գա մեր մոտ, կամ հնարավոր է, որ չգա, բայց այն դեպքերին, որոնք որ հարուցվել են վարույթ և քննությունը ավարտվել է, որոշումը կայացվել է, կարող ենք անդրադառնալ, սակայն կոնկրետ դեռ վարույթում գտնվող կամ չհարուցված վարույթներում կարծիք չենք կարող նախապես հայտնել։ Ասեմ ինչու, որովհետև եւ ես եւ Մելանի համի խոսքով ասեմ, որ ընդհանրապես կանխվել է եւ դատանը սանկցիա չի կիրառել այդ իմաստով։ Ուղղակի ես հիշեցրեցի դեպքը եւ ընդհանրապես կուզենայի ձեր դիրքորոշումը լսել այդ հարցերի հետ կապված, ընդ որում ես վարույթներին ծանոթանալով հետեւյալն եմ առանձնացրել, որ իմ տպավորությամբ կամ ավելի ճիշտ վարույթների որոշումների ուսումնասիրությունը հետևյալ պատկին է տալիս, որ դատավորները դիմել են երկու դեպքերում, և դատական նիստերին անհարգելի չներկայանալու, և դատանի դահլիճը դատավորի կամքին հակառակ կամ առանց թույլատրության լքելու դեպքում, ընդ որում այն սանկցիաները, որոնք պալատաբանների պալատ այն դուժերը, որ կիրառել է, դա վերաբերում է երեք դուժ, որը վերաբերում է միայն անհարգելի պատճառով դատական նիստերին չբացակայելու դեպքերին, բայց դատանի դահլիճը լքելու դեպքերի հետ կապված, ըստ էության փաստաբանների պալատը որևէ կարգապահական դուժ չի նշանակել դատավորների նկատմամբ, և հիմնական մերժումը եղել է հետևյալ բացատրությունը, եթե եղել է դուք ասում, հետևյալ բացատրության, որ դատավորը դատավարական ընթացակարգի խախտում է թույլ տվել, առանձին որոշում չի կայացրել դրա հետ կապված։ Ձեր կարծիքով դա… Ես պատասխանում եմ։ Նախ նշեմ, որ դեպքերը, որոնց վերաբերյալ դուք ասացիք, երբ որ փաստաբանները լքել են դատարանի դահլիճը, դրանք ծայրահեղ միջոց են եղել, փաստաբանները լքել են, մի քանի դեպքեր կան, և դեպքերից մեկի, այսպես ասած, մեկի վերաբերյալ իմ նկատմամբ է նույնպես հարուցվել, երբ որ մենք մի խումբ փաստաբաններ լքել ենք դատարանի դահլիճը, ընդ որում դա մեր կողմից կատարվել է որպես ծայրահեղ քայլ, քանի որ մենք այդ պահին, ես անձամբ հենց խորհրդի նիստին էլ հայտարարել եմ, որ պատրաստ եմ ենթարկվել կարգապահական դույժի, քանի որ եթե ես մնայի դատարանում, դատական նիստերի դահլիճում, ուրեմն ես պետք է իմ ներկայությամբ թույլ տայի, որպեսզի դատարանը շարունակի իր ապօրինի գործողությունները։ Մենք փաստաբաններս պարտավոր ենք ենթարկվել դատարանի օրինական կարգադրություններին։ Տվյալ դեպքում, մեկ դեպքում, երբ որ
դատարանը առանց անբավարարելի եւ պաշտպանի ցանկանում էր շարունակել դատական նիստը, այս դեպքում մեր մնալը նշանակում էր օրինականացնել։ Եվ մենք դիմեցինք ծայրահեղ քայլի։ Ընդ որում ես իրականում պատրաստ էի կրել որևէ պատասխանատվություն, բայց անվտանգ արդարադատության շահը չվտանգել։ Եվ այդ դեպքի առիթով պալատի խորհուրդը որոշում կայացրեց հանգամանալից քննության արդյունքում, որոշեց մեր նկատմամբ կարգապահական գործի վարույթը կարճել։ Սակայն միևնույն ժամանակ պալատի խորհուրդը որոշում կայացրեց երկրորդ կետով, որոշման երկրորդ կետով դիմել արդարադատության խորհրդին, դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար, քանի որ բացահայտ էր խախտումը։ Եվ ասեմ, որ մի քանի նման դեպքեր են եղել, փաստաբանների պալատի խորհուրդը մի տված չէ փաստաբաններին պաշտպանել, այլ ուղղակի բացառելու համար նմանատիպ դեպքերը, սա փաստաբանների պալատի խորհրդի դիրքորոշումն է արտահայտել։ Ինչ վերաբերում է այն մյուս մասին, որ երբ որ դատական նիստում չի կայացվել այդ սանկցիան, դա մեր մոտ նախադեպային որոշում է, որովհետև մենք ղեկավարվում ենք քրեական դատավարության օրենսգրքի դրույթները, պահանջում են, որպեսզի սանկցիան փաստաբանի նկատմամբ կարգապահական պատասխանատվության վերաբերյալ կայացվի նույն դատական նիստում, խորհրդակցական սենյակում և հրապարակվի ամբողջությամբ։ Ուղղակի դեպքեր են եղել նույնիսկ, որ դատարանները այդ որոշումները կայացրել են հետո և ստացվել են։ Բացի այդ, ասեմ, որ անհարգալից վերաբերմունքի դրսևորման մեկ դեպքով հենց նույն Հայկ Կալումյանի նկատմամբ կիրառվեց սանկցիա, ընդ որում Հայկ Կալումյան այդ որոշում այդ ժամանակ քննվում էր սահմանադրական դատարանում նաև սահմանադրականության հարցը փաստաբաններին քրեական պատասխանատվության ենթարկելու, և պալատի խորհուրդը հենց Հայկ Կալումյանը այդ ժամանակ հանդիսանում էր պալատի խորհրդի անդամ, պալատի խորհրդը որոշում կայացրեց Հայկ Կալումյանի նկատմամբ կարգապահական պատասխանատվության ենթարկել, և այդ որոշումն էլ ներկայացվեց սահմանադրական դատարան պալատի խորհրդի, որով պալատի խորհուրդը ուղղակի արտահայտեց այն դիրքորոշումը, որ պալատը, փաստաբանների պալատը ինքը կարող է իր փաստաբանների նկատմամբ խիստ վերաբերմունք ունենալ, ճիշտ վերաբերմունք ունենալ և ճիշտ որոշում ներկայացնել։ Ըստ էության մի քանի դեպք եղել է, որ դատավորների դիմաց այդ դիմումների հիման վրա քննելուց հետո պալատն ինքն է որոշում կայացրել արդարադատության խորհրդում քննել դատավորի վարքագիծը։ Հայտնի է ձեզ որևէ դեպք, որ այդ դիմումների ընթացք տրվել։ Ես շարունակեմ Հայկ Կալումյանի պահը, այսինքն դա այնպես չէր, որ այդ հեռանալն էլ ինչի հետ կապված եղավ, նույն դատանի դալիճից հեռանալու հետ կապված Մուշեղ Շուշանյանի և մի քանի փաստաբանի նկատմամբ քրեական գործ էր հարուցվել և դատավարություն էր գնում, ցանկանում էին դատապարտել և սահմանադրական դատարանում գործը քննվում էր հենց այդ հոդվածի, որով որ ցանկանում էին դատապարտել, սահմանադրականության հարցն էր բարձրացվել մարդու իրավունքների պաշտպանի կողմից, սակայն դատարանը չէր կասեցնում գործի վարույթը այն դեպքում, երբ պարտավոր էր։ Եվ Հայկ Կալումյանը որպես պաշտպան ներգրավեց, նույն քայլը արեց, եթե այդպես է, թող քրեական գործ էլի հարուցեն։ Եվ խորհրդի նիստին ասեց, ես գիտակցված եմ դա արել, և իր համաձայնությունը նաև տվեց, որ կարգապահական պատասխանատվության պետք է ենթարկվի, այսինքն ինքը ասաց, ես գիտակցելով արել եմ դա։ Այսինքն սա ակցիա էր նաև խորհրդի անդամների կողմից, որ դատարանը ցանկանում էր պարզապես դնի դատապարտի հակասահմանադրական ճանաչված նորմով, այսինքն ակնհայտ էր դա, և դա թույլ չտալու համար նման ապօրինությունը կատարվեց, սակայն նա իր ասաց, ես պատրաստ եմ դրա համար կարգապահական պատասխանատվության ենթարկվել։ Սա այս մասով, ինչ վերաբերում է դատարանի սանկցիայի հետ կապված, այո, եղել է դեպք, դա մի քիչ ավելի վաղ էր, երբ վերակնիչ դատարանից դատավորի անունը չասեմ, առավել ևս հիմա նա դատավոր չի, սանկցիա էր կիրառվել մեր մի փաստաբանի նկատմամբ, որը համեստության տիպար կարող եմ ասել։ Եվ դե փառք Աստծո, այսօր ձայնագրությունները կան, դատը իհարկե հիմա ասեմ, եւ երբ որ լսում ենք ձայնագրությունը, այս փաստաբանը հարգելի դատարան, հարգանքով շատ այլ նման ձևով մեկ էլ մի հատ բղավոց, դա դատավորի բղավոցն էր, եւ կարծեցինք բնականաբար փաստաբանի նկատմամբ վարույթը չկար հարգելի դատարան ամենահարգալից տոնով, խնդրում եմ եւ այլն, դիմեցինք արդարադատության խորհրդին, դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցեցին և պատասխանատվության ենթարկեցին։ Տեսնական
կարգապահական վարույթների այդ որոշումների կետերից մեկով հետեւյալ բաթի այն ինչ որոշում է փաստաբանի հետ կապված, նաև բողոքարկելու հնարավորություն է տալիս այն դեպքում, երբ որ դատավորն է դիմել։ Եղել է որևէ որոշում, որ նա բողոքարկի տվյալ դեպքում պալատի կողմից կայացրած որոշումը, չհամաձայնվի։ Ես ինձ հայտնի չէ, ես չկա նման դեպք, որքան հիշում եմ։ Նույնիսկ դատավորները որպես դիմող պետք է փաստորեն դիմող կողմ ներկա գտնվեն, ես չեմ հիշում որևէ նիստ, որ դատավորները ներկայանան պալատի կարգապահական այդ խորհրդի նիստերին, ավելին ասեմ, որ ծանոթվում են պատճաճ, բայց չեն ներկայանում և չեն էլ բողոքարկում։ Ինչպես կարելի է գնահատել, համամիտ են եղել որոշումների բովանդակության հետ, թե չեն ցանկացել ուղղակի հարցը տեղափոխել իրենց տիրույթ, այսպես ասած գնդակն արդեն իրենց դարպասում է, ինչ ուզենան կանեն։ Պատասխանը պետք է լինի ենթադրություն, բնականաբար հարցը, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ որոշ դեպքերում նույնիսկ ես ասեմ, նույն դատավորի կողմից, երբ որ մենք մի քանի եղան դեպքեր, որ նույն փաստաբանի նկատմամբ նույն դատարանի կողմից, նախագահ ու դատավորի կողմից սանկցիա էր կիրառվել, և պալատի խորհրդային դիրքորոշումը, որ դա չի կայացվել դատական նիստի ընթացքում, խորհրդակցական սենյակում, պատկերացրեք, որ նույն դատավորը այդ որոշումից հետո դարձյալ կայացրել էր նամանատիպ որոշում առանց խորհրդակցական սենյակ հեռանալու, և ուզում եմ ասել, որ երբեմն սանկցիան կայացնում են ուղղակի կայացնելու համար ու հետևողական չեն լինում, որովհետև եթե հետևողականություն լիներ, ուրեմն կամ պետքա բողոքարկեին, կամ գոնե ներկա լինեին, էլի պաշտպանեին, իրենց դիրքորոշումը պաշտպանեին, ինչ որ ուղղակի նման դեպք մենք չունենք։ Գիտեք, ցավով ենք ասում իսկապես, որ չեն ներկայանում, նույնիսկ շատ դեպքերում հենց մեր նախապատրաստողներն են դիմում և այդ ձայնագրությունները ստանում դատական նիստերի, այսինքն ապացույց է անգամ, մենք ենք ձեռք բերում և ոչ թե դատարանն է ներկայացնում, և իսկապես հարցեր լինում են, գիտեք ինչ, համաձայն են թե չէ, մենք հակված չենք, ինչպես Տիկին Արուստամյանն էլ ասեց, փաստաբանը եթե իրականում խախտում է արել, պատասխանատվության չենթարկենք, ընդհակառակը, եթե նման խախտում կա, պետք է ենթարկվի, որովհետև դրանով մեր համայնքը բարձրանում է, պետք է մենք հնարավորինս քիչ անենք այդ խախտումները, բայց այն դեպքում, երբ որ մերժում ենք, մենք իրավունքի շահից ելնելով և հարցեր ենք բարձրացնում, որ դատական նիստում նման բան է եղել, փաստաբաններից մեկի հետ կապված եղել էր, երբ որ վկան, տուժողը, սպառնալիքներ, հայհոյանքներ և այլն, փաստաբանը հեռացել էր դահլիճից, ասել էր, ես տեղ չեմ կարող, նույնիսկ փաստաբանի նկատմամբ, հիմա վարույթ էր հարուցվել և ուղարկվել էր սանկցիա պալատ, երբ որ քննարկեցինք, երբ որ ձայնագրությունները լսում ենք, մենք կարճեցինք, բայց հարցեր կային այս դատավորին, եթե գար այդ հարցերը կտրվեին, և ի դեպ այդ դատավորը որևէ սանկցիա չի կիրառում այդ տուժողի նկատմամբ, որը ամեն ինչ ղեկը իր ձեռքն է վերցրել, և ասում եմ, շատ վատեր իրան պահում, ձայնագրությունից էր երևում, եթե գործը գնա դատարանի տիրույթ, ասենք դատավորը բողոքարկի, այս բոլոր հարցերը պետք է այդտեղ քննարկվեն հրապարակային դատաքննության ժամանակ, նաև դատավորի մասնակցությամբ, միգուցե այդ դատավորի, և այս հարցերի պատասխանը պետք է տրվեն, իսկ այն դեպքերում, երբ որ իսկապես տեսնում ենք խախտում կա, հարուցում ենք և պատասխանատվության ենթարկում ենք։ Ըստեղյան մենք խոսում ենք այն մասին, որ կարծես դատավորները դիմումը ներկայացրել են, բայց շատ է սկզբունքային չեն իրենց տեսակետը պաշտպանելու հարցում, ավելի շատ կարծես ձևական բնութագրում, թե ոչ, չգիտեմ, բայց շատ հետաքրքիր, ես օրինակներ հանդիպեցի կարգապահական վարույթների մեջ, դեպքեր, երբ մամուլում էլ եղավ նման մի քանի դեպքի սեռական բնույթի հայհոյանքներ արտահայտելը, և վարույթներից մեկը, երբ հաստաբանը մեկ էջանոց ըստեղյան բնութագրումներ էր տվել վերաքննիչի բողոքում, շատ զավեշտի հասնող և ծայրահեղ վիրավորական, բայց հետաքրքիր է, որ երեք հոգանոց կազմով քննող այդ վերաքննիչ բողոքը ըստեղյան ուսումնասիրող դատավորները պալատ, այսպես կարծեմ, թե չեն դիմել, և դիմողը եղել է հակառակ կողմի փաստաբանը, որը վիրավորվել է դրանին։ Եվ շատ զարմանալի էր, որ նաև փաստաբանը իր բացատրությունը շատ սկզբունքորեն պաշտպանել տեսակետը, որ ինքը արդարադատության չհավատալով, արդարադատության նկատմամբ իր վերաբերմունքը ստեղյան կարող է հայտնել նաև նման վիրավորական հայհոյանքներով։
Եվ բողոքը բավարարվում է։ Բողոք ես չգիտեմ ճիշտ նարաստատ, այսինքն դա կարելի է դել երբ հայրենիքով ներկայացված բողոքը սառնալիքով և կարան իրենք բավարարել, չգիտեմ ավարտը, բայց հետաքրքիր է ինձ բուն այդ… Ես խոսեմ այդ գործի մասին, ուրեմն նախ առաջին է մեկ գործը, որը իր մեջ հայհոյանք էր պարունակում, դա պալատի նախագահի որոշման փարոցներն է, հիմք ընդունելով կայքերից մեկում հրապարակով ուղարկում, այսինքն այս դեպքում դատարանը չէր դարձյալ տեղեկացրել, ընդ որում ես ձեզ ասեմ, որ այդ փաստաբանը ինչ-որ գրասենյակ ուներ, մենք իհարկե կարգապական պատասխանատվության ենթարկեցինք այդ փաստաբանին, բայց սա այս դեպքը, բայց ասեմ, որ արտաքուստ առերևույթ ինքը այն տպավորությունը չէր թողնում էլի այս մեկ դեպքով։ Իսկ ինչ վերաբերում, որ ինքը միտումնավորը արել, բայց ինքը չկարողացավ ապացուցել, ով է արել դա և ինչպես է արել, և ուղղակի քանի որ չկարողացավ և դատարան էր հանձնվել նման բովանդակության դիմում, պալատի խորհուրդը հաստատված համարեց այն փաստը, որ ինքն է դա արել։ Իսկ ինչ վերաբերում է մյուս վերաքննիչ դատարանի, ես անձամբ բողոքում հայհոյանքներով գրելով, մենք ասենք, որ պատասխանատվության դարձյալ ենթարկել ենք, և ես ձեզ ասեմ, որ ուղղակի մեր փաստաբանի վարքագծի կանոնագրքի համաձայն և փաստաբանության մասին օրենքի համաձայն արտոնագրի դադարեցում որպես տույժ չենք ակնհայտ կոպիտ խախտումների դեպքում է միայն լինում, իսկ սա չի համարվում ակնհայտ կոպիտ խախտում։ Միգուցե մենք մեր վարքագծի մեջ արդեն այս պրակտիկան ունենալով ներառենք, որ նմանատիպ դեպքերն են ակնհայտ կոպիտ խախտում, որովհետև ինձ համար որպես խորհրդի անդամ, և ես իմ դիրքորոշում արտահայտել եմ, սա չընդունելի բան է։ Այսինքն, մեկ երկ ներողություն, մեկ երկ օրինակ բերել, երբ որ դու կասում ենք, դա կոպիտ խախտում չէ։ Չէ, ես ուզում եմ ասեմ, մենք գուցե օրենքով և մեր կանոնադրությամբ ակնհայտ այդ կոպիտ խախտումները, որոնք միանգամից դադարեցման հիմք կարող են հանդիսանալ արտոնագրի, գուցե վերանայենք, որովհետև նման վարքագիծը իսկապես անընդունելի է, և եթե սա ասենք լինի հանրության ներկայությամբ է, ապա սա առնվազն խուլիգանություն կարող է որակվել, հա, որպես հանցագործություն։ Պատկերավոր ասած, դատանը փորձել է տեսնել, թե արդարադարության խորհրդանիշը այդ կալբաս կշռող խորաման կնոջ կշիռքի մեջ մի բան ունի, թե ոչ, կամ մնում է հարցնել նախագահ ու դատավորն ստացած դիմացը դմը կտրոն տվել է, և այլն, այսինքն բաներ, որոնք ես այնամենայնիվ իմ աշխատանքային գործունեությունը 25 տարի ընթացքում առաջին անգամ էի լսում, չգիտեմ Զավեշտի վերաբերյալ, բայց ինքը ձեր կարծիքով սա կոպիտ խախտում է։ Սա ոչ միայն կոպիտ խախտում չի, ընդհանրապես սա փաստաբանի կոչումը և հեղինակությունը արատավոր երևույթ է, և ես ասեմ, որ իրականում պալատի խորհուրդը և մեր ռազմավարությունը այս պահին իսկապես միտված է ազատվել են փաստաբաններից, որոնք իրականում արատավորում են մեր հեղինակությունը, մեր փաստացի փաստաբանների պալատը բավականին ներդրումները կատարվել, այսինքն մեր կողմից է կատարվել, մարդկային ռեսուրսների կողմից, մենք այս ինստիտուտի կայացման ուղղությամբ այսպես աշխատանքներ ենք տանում, սակայն կան մարդիկ, որոնք, և ես ձեզ ասեմ, նման փաստաբանը նաև վստահորդին պաշտպանելու առումով, ներկայացնելու առումով, նա վնասում է հենց առաջին հերթին իր վստահորդին, իր այս վարքագծով։ Կոնկրետ այս գործի Զավեշտը նրանում է, որ մենք կարգապահական պատասխանատվության ենթարկեցինք, սակայն վերաքննիչ բողոքը դատարանը բավարարել էր բողոքը։ Ես գիտեք ինչ, իրավական հիմնավորմամբ շատ ճիշտ էլ արել է վերաքննիչ դատարանը, ամենայն հավանականությամբ, որ բավարարել է, այսինքն էմոցիան թողում ենք մի կողմ, այն ինչ որ նշված էր որպես իրավական հիմնավորում, դա ընդունելի էր, որ բավարարվի։ Ուրիշ բան է, որ այդ փաստաբանը ներկայացնում էր նաև դրա համար է, այսինքն ինքը այնպես է հարցը դրել, շեշտեր այնպես է դրել, որպեսզի վերաքննիչ դատարանը աչալուրջ լինի և հստակորեն անդրադառնա։ Նույնպես ռազմավարություն է այդ։ Համենայն դեպս մեր կողմից, պալատի կողմից և խորհրդի կողմից անընդունելի, պետք է հարգենք այցյանը, դատական այցյանը, մենք կարող է համաձայն չլինենք դատական ակտերի հետ, դատանի գործունեության կոնկրետ ձևերի հետ, միգուցե քննադատենք, ասենք, որ կոռուպցիա կա, բայց ամեն դեպքում
Ինստիտուտին պետք է հարգել եւ ամեն դեպքում հումորը շատ հումորային էր։ Հումորային էր, իհարկե, որ գուցե կարդալ եւ ծիծաղելու համար շատ ընդունելի է, բայց ինձ շատ զարմացրեց, որ այդ գործը քնող դատավորներն անկախ նաեւ որ բավարարել են եւ ուրիշ անգամ շատ աչալուրջ են փաստաբաններին պատժելու հարցը։ Եթե հիշում եք կարմի դեպք, չէ՞, որ հարուցվել էր, երբ որ դատավորին փաստաբանն անգրագետ էր անվանում։ Այո, այո, բազմա եւ տարիներ շարունակ այդ գործը ձգվում էր դատարաններում։ Այդ մի բառի համ քրեական գործ, այդ մի ես դեպքում փաստաբանների պալատի խորհուրդը ստացել է մյուս կողմի փաստաբանի դիմը եւ նրա դիմի սահմաններում է, այո, այդ դիմի սահմանը, մենք սահմաններից դուրս գալու, այս երբ որ հարուցվում է այս սահմաններում, այդ սահմաններից դուրս գալու լիազորություն խորհուրդը չունի։ Այսինքն փաստաբանի հարցերին էլ այդտեղ արտահայտություններ կային, այդ մասով ենք քննել։ Մենք քննել ենք փաստաբանի հասեւ, մենք փաստաբանի վերաբերմունքը փաստաբանի նկատմամբ, այո, քանի որ նա իր նկատմամբ իր վերաբերյալ դիմումը վեր ներկայացրել, իսկ եթե դատարանը որոշում կայացներ, մենք նաև այդ շրջանակներում կարող ենք քննել գործը, սակայն դատարանից դիմում չենք ստացել։ Շնորհակալություն հարգելի փաստաբաններ, զրույցը մենք կշարունակենք մեր հաջորդ հաղորդման ընթացքում, որտեղ արդեն քննարկելու ենք փաստաբանների կարգապահական բարույթները, այն բարույթները, որոնք քաղաքացիների դիմում բողոքների հիման վրա են հարուցվել։ Շնորհակալություն փաստակցելու համար, տեսեք։